Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքում փոփոխությունների նախագծի համահեղինակ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը ներկայացրել է այն 7 իրավախախտումը, որի դեպքում բալերը բարձրացնելու են ապահովելու 13 բալի համարժեքությունը։ Առաջինը ապակիների լուսաթափանցելիության կանոնների խախտումն է, եթե մեկ անգամ արձանագրվելուց հետո անձը կրկին խախտում է այդ կանոնը, ապա 3 բալ է հանվում։ Մյուսը ամրագոտի չկապելու դեպքում է, մեկ տուգանային միավորը դառնում է 1.5, հեռախոսով խոսելու դեպքում 1 միավորը դառնում է 1.5, բաժանարար գոտին հատելու դեպքում 2 միավորը դառնում է 3, հանդիպակաց երթևեկելի գոտի դուրս գալու դեպքում 3 միավորը դառնում է 4, ոչ սթափ վիճակում վարելու դեպքում 4 միավորի փոխարեն հանվում է 5 եւ ծխախոտի օգտագործման դեպքում 1.5 բալը փոխարինվում է 2 բալով։ Սրանք են այն 7 իրավախախտումները, որոնց դեպքում բալերի ավելացում է դիտարկվել, ասել է Խաչատրյանը, նշելով, որ մնացած 20 իրավախախտումներով փոփոխություն չի արվել։